Միասնության հարթակի քաղաքական խորհրդի եւ ազգային ժողովրդավարների Դաշինգ կուսակցության ներկայացուցիչները Հայաստանը ծանր իրավիճակից դուրս բերելու խնդիրները հաղթահարելու համար առաջարկությունների փաթեթ են ներկայացնում։ Գլխավոր առաջարկը Սփյուռքի 7-րդ համաժողով գումարելն է։ Միակ ելքը օգտագործել 10 միլիոն հայության այդ Սփյուռքի կարողությունները նույնպես Միաձույլ համակարգ ստեղծելով փրկել այս երկիրը այս կործանումից։ Մենք պիտի չվհատվենք այսօր, որ հասարակության մեջ տիրում են նման աղետալի պահեր։ Պարզապես պետք է դա հաղթահարել։ Ինչպես, չեմ ասում, թե պատմության որբուլում ինչպես է հաղթահարվել, բայց այսօր, այո, այս աղետը, Այս բազմաթիվ ճշմարտությունները միավորելու մեկ ճշմարտություն դավանելու ուղին համահայկական համագումարն է։ Պատմությունը մեզ ապացուցել է միայն հավաքական ուժի մեկ գաղափարի շուրջ համախմբվելու դեպքում կարող ենք դժվարին իրավիճակներից դուրս գալ եւ հաղթանակներ տոնել, ասում է պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Արծրուն Իսահակյանը։ Այդ մեծ գործ անելու համար պետք է գոնե ինչ որտեղ սաղմնային համերաշխություն, խաղաղություն երկրում։ Այսօր, այսպես ասած, թշնամական ճամբարների այդպես բաժանումը դրա ամենամեծ խոչընդոտն է։ Հետո ինչ, հասարակական աղետ այսօր տիրում է երկրում։ Հետո ինչ, որ այդ հասարակական աղետը պարտության պատճառով է, բայց մեր պատմությունը լիքն է այդպիսի աղետներով ու այդպիսի պարտություններով։ Մի հատ հիշենք, թե ինչ իրավիճակ է միացնում պատմության անցյալը ներկայի հետ։ Ընդդիմության մի որոշ մասը, այսպես ասած խորհրդարանական ընդդիմության ներկայացուցիչները, ինչ որ միջոցառումներ են անում, որը մեր կարծիքով այդքան էլ հեռանկարային չի, Եվ այդ միջոցառումների արդյունքում հազիվ թե որևիցե այսպես հայանպաստ, ազգանպաստ խնդիր լուծվի։ Ազգային ժողովրդավարների Դաշինգ կուսակցության նախագահ Արշակ Սադոյանը վստահ է, Հայաստանի Հանրապետությունը ցածր արտադրողականություն ունեցող տնտեսությամբ, սակավաթիվ բնակչությամբ, միայն իր ուժերով, նույնիսկ առաջիկա տասնամյակում չի կարող հաղթահարել խնդիրները։ Վճռորոշ որոշումներ կայացնելու համար համազգային հավաքը պարտադիր է, իսկ Սփյուռքի մեր հայրենակիցների հետ համախմբվածությունը գերխնդիր։ Այլևս հնարավոր չէ հայ ազգի միասնությունը վերականգնել մեկ ազգի կամ մեկ ուժի շուրջ։ Մեր միասնությունը կարող է միայն ու միայն վերականգնվել գաղափարի շուրջ, քանի որ գաղափարը չեն կարող թիրախավորել, նա չունի ոչ մի մութ անցյալ։ Եվ այո, մեր խնդիրը հենց այդտեղ է կայան, որ մենք չունենք մինչ օրս մշակված կամ ընդունված, ընդունելի ինչ-որ տարբերակ ազգային գաղափարախոսության, ազգային նպատակների եւ շահերի, որը որ ընդունելի կլինի ողջ հայ ազգի համար։ Հավաքվածներն ընդդիմության քայլերն անհարկի են համարում, պետք է մի կողմ թողնել ամբիցիաներն ու համախմբվել հայրենիքը փրկելու գաղափարի շուրջ։ Այսօր ամբողջ ժողովրդի մեջ տարածում են այնպիսի բառամթերք, որը հարիս չէ ոչ մի հայի։ Դավաճան, թուրք, ամբողջ աշխարհը նայում է եւ չեմ պատկերացնում ուրիշ ազգի անունը, ուրիշ ազգի ազգանունը ինչի համար պետք է Հայաստանում հնչվի։ Համաժողովի նպատակը կարևոր դրույթները մեկ ամբողջական փաթեթով փոխանցվել է իշխանության ներկայացուցիչներին։ Արձագանքներ դեռ չկան։ Բանախոսները պատկան մարմիններին հորդորում են ծանոթանալ եւ արձագանքել նախագծին։ Հասմիկ Ֆարադյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։